Մեր աշխատանքներին աջակցելու համար կարող եք փոխանցումներ կատարել բանկի այս հաշվեհամարներին։ Կամ Politike.m կայքի աշխատանքները համակարգող Խոսքի ազատ հարթակ լրատվական հասարակական կազմակերպության այս հաշվեհամարին։ Շնորհակալ ենք ձեր աջակցության համար, ձեր աջակցությունը թույլ է տալու մեր աշխատանքներն ավելի լայն թափով առաջ տանել։Առանց զարգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպես ես զրուցում եմ ազգային համաձայնություն գուսակցության նախագահ Արամ Հարությունյանի հետ, բարձրաստիճան պարոն Հարությունյան, շնորհակալ եմ մեր հավերն ընդունելու համար։ Այսօր նոյեմբերի 9-ն է ու 2 տարի անցավ կապիտուլյացիոն այդ փաստաթղթի ստորագրումից։ 2 տարվա հեռավորություն ձեր փոր նայում ենք, ինչպիսի գնահատականներ կարելի է տալ այս տեղնոցած աղետի վերաբերյալ։ Մենք շատ ենք խոսել չէ դրա մասին, պայմանավորված էր, պայմանավորված չէր, ընդհանրապես ինչ էր տեղ ունեցածը խնդրը։ Շնորհակալություն հրավերի համար, ես ոչ թե 2 տարվա, այլ կարելի ասել 4 տարվա, որովհետև դրվածքով, որովհետև ես ամենայն դեպս մեր կուսակցությունն են եզակի քաղաքական ուժն ա եղել, որը այդ ամբողջ կանխատեսումները արել ա, նույնիսկ ասենք 2018-ի արտահերթ ընտրությունների ժամանակ, այսինքն մենք որ կուսակցություն չմասնակցեց, մեր հայտարարության տեքստը այդպիսին էր, որ մենք չենք լեգիտիմացնի Նիկոլ Փաշինյանի հակառուսական, հակաիրանական դավադրությունը, որտեղ Արցախի հարցը դառնալու է մանրադրամ։ Այսինքն մենք այդ մասին ասել ենք 2018-ին, անգամ իմ առաջի հարցազրույցը նկատում եմ թափշա այսպես ասած ճակերտավոր հեղափոխությունից հետո, դա մայիսի 29-ին է եղել, և ես այդ ամեն ինչի մասին ասել եմ, ասինքն ամբողջ կանխատեսումները եղել ա, որովհետև քանի որ ես ինքս 18 թվականի մարտի 5-ին, երբ որ ես հայտարարեցի նստելու եմ Հացադուլի Սերժ Սարգսյանի հրաժարականի պահանջով, դեռևս Նիկոլ Փաշինյանը բնականաբար չէր քայլում, ինքը մարտի 31-ից ա քայլել, և հենց այդ օրը նստեցի, նկատում եմ ապրիլի 9-ին հայտարել է, որ ապրիլի 9-ին եմ նստելու։ Ես ասենք Հացադուլի ժամանակ ինքան բան եմ տեսել, որ իմ համար ամեն ինչ պարզ էր, այսինքն երբ որ նույնիսկ իմ ապրիլի 9-ի իմ ելույթից հետո Արման Բաբաջանյանը իր կայքում նման հոդված ա տպում, նման վերնագրով, չնախատեսված ծայրահեղություն, չնախատեսված ծայրահեղություն ազատության հրապարակում, և այդ հոդվածի մեջ սենց տողեր կա, որ Արամ Հարությունյանը իրեն հացից զրկելով իր ելույթով մյուս ընդդիմադիրներին զրկում ա հացից, այսինքն իմ նստելուց հետո այդտեղ միջև այդ իհարկե նստած էր Վալոդիա Ավետիսյանը, որը նստացույց էր անում, ու ասենք ինքնենց կատակով ասում էր Արամ ջան, մենք մեր համար հանգիստ նստած ենք, հենց դու եկար, ասենք միանգամից ԱԱՑ, ոստիկանություն, 24 ժամ հսկողության տակ ենք եղել, նույնիսկ ասենք սպեցնազը հենց 10-ին ամսի եկավ, որ հանի, իհարկե մեզ չհաջողվեց, որտեղ ուղի եթեր մտանք, բայց վրանը տարան, այնպես որ մեր համար դա պարզ էր, որ ասենք դա պրոյեկտ ա, ու ընդ որում Նիկոլ Փաշինյանը մինչև քայլելը ինքը ինքնուրույն քայլելը նկատի ունեմ, ինքը Խադունոկով էլ ա քայլել, ինքը չոչել ա արել, և իհարկե սկզբից եղել ա Լևոն Տեր-Պետրոսյանի գիրկը։ Հիմա մենք էս նաև այսօր խնդիրը, որ այդքան դժվար ա Նիկոլ Փաշինյանին հեռացնելը, որովհետև մինչև այդ մենք Լևոն Տեր-Պետրոսյանին և Խադունոկին պիտի վնասազերծենք։ Այնպես որ իմ համար դա ակնհայտ է, և եթե իմ ելույթները նայած լինեք, ես այդ մասին անընդհատ ասել եմ, միջև պատերազմ եմ ասել, և նույնիսկ վերնագրերն ենք ասենք ամեն ինչ ասում, ասենք ես ասել եմ, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի թիվ 1, Հայաստանի և Արցախի թիվ 1 անվտանգության սպառնալիքն է։ Նեղություն, դուք ձեր ելույթներին ես մշտապես հետևում եմ, կա մեղադրանք ուղված առաջին և երրորդ նախագահներին, որ
Nicol Pașinanin ajacsrel în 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 Nu ești tachis ne nasul, vor amen mei că mi hingveț, harta zărisneri, hingveț vernagira. Ies, în jamana, chiar vor haita arelem, vor aprilie inniț micef, tasne iote, sersarxiane, clinica ca în mahatanelu. Nu ești schimb plakată, vor car, vor absurd, da, vor asem că hingor martene sti hațadul, metru che sercusi vor hațadul, asem că savanitac, spitac, sersarxiana, asem că de bjișc. Aspes să scăcan gurtișnere Așutian, Ananianer, Nahajar, Babloian, care Navachian, sens că angnați în Așutian, în Spanica, în Mece Rahosov, uite cum joc o vârtnă. Asta et placată, ce nu s-a bane. Nu-i nisc Nicol Pașiniani, galuț, arac. Hai, imi galuț, asta mi-i vieluit, e tot ghișere Nicol Pașiniani, e chelea Yerevan. Handipele, ande, Havachela, nu-i sărceara, nu-mi, heta, heta, mi ce se tot e mimață, vor asta Ați mai încercat în jama Nicol Pașinian tu ce a ajacțel? Ce este ce mai ajacțel Nicol Pașinian? Chiar ies în pahanjerele la Serge Sarkisianin helajarakana. Ies ivi moranume gores 13 թվականի նախագահական ընտրությունների մասնակցել եմ եւ իմ տեխնատոնը հանել եմ, ինստերին կոչ եմ արել հանել եւ Սերժ Սարգսյանին թողնել մենակ։ Այսինքն եթե մեկը հիմա եթե ասում ենք երկու անգամ երկուսը հավասար է 4-ի, մի հատ կարող է հարբեցող գա ասի երկու անգամ երկուսը հավասար 4-ի, դա ինչի՞ նշանակում ես իր հետ եմ։ Ես երկու անգամ երկուսը հավասար է 4-ի կողմնակից եմ, այսինքն ես, բայց ինչ որ պայծքած, երբ որ արդեն տեսեք Նիկոլ Փաշինյանը 13-ին որ եկավ, միջև իր գալը 40-45 րոպե առաջ, եկան մոտավորապես 200-300 երիտասարդներ, երևի սորոսականներ էին ինձ թվում, ասենք փակեցին իմ առջև, պլակատը լրիվ փակեցին, որ մենք, բայց չնայած Նիկոլ Փաշինյանի ելույթը 13-ին իմ պլակատի տակ է։ Եվ նույնիսկ, այսինքն այդ ժամանակ, այսինքն փակեցին, որ ես Չերևան։ Ինչի ինքը գնաց Ֆրանսիայի հրապարակ։ Շատ պարզ պատճառով, որովհետև եթե ինքը մնում էր, ստիպված պիտի հաշվի նստեր եղած, այսպես ասած, մարդկանց հետ։ Հասկանում եք, իսկ որովհետև ես նստած էի Հացադուլի, Վալոդիա Ավետիսյանը նստած էր։ Ճակատը կար, այս ժիրասը։ Պրկության ճակատը կար, այո, եւ այսինքն այստեղ խնդիրը, տեսեք, այդ խոհանոցի մասին ես շատ բան տեսել եմ, ես ընդհանրապես ես ասել եմ, որ բոլորը պիտի հավաքվեն այստեղ, եւ ասեմ նույնիսկ այդ օրինակն եմ դերել, որ ոչ թե մեկը պիտի ասի գնա այն կարգին հաղորդման մեջ, որ ասում կնոջ հետ ոնց ես կանչում, ասում գնում խոհանոց, ասում իձի սուդա։ Ոչ թե մեկը պիտի ասի եկեք այստեղ, պիտի ասել են բոլորը հավաքեք այնտեղ, Նիկոլ Փաշինյանը այնտեղից էր գալ, ասին իմ համար կարևոր չէ։ Բան արծում, մենք խոսում ենք պատերազմի հետևանքների մասին եւ ինչ է ստացվում։ Դուք էլ եղել եք այն մարդկանց թվում, որոնք կողմ են եղել Սերժ Սարգսյանի տապալման, հա, իշխանության եւ տապալել եք այդ մարդու իշխանությունը ու վերել եկել է Նիկոլ Փաշինյանը ու վերել է իր այդ աղետ։ Միրոպ, սենց ասեմ, հարցը հետևյալն է։ Հարցը հնչում է մի խումբ հանրապետականների հետ։ Այո, մի խումբ հանրապետականները, որոնք, գիտեք ինչ, հանրապետականների այսօրվա, այսպես ասած, էլիտան, այն բանի ուս խորհուրդների, այսպես ասած, ժողովուրդն է, ես 2008-ին, թե չեմ հիշում, 13-ին էի ասել, որ ուս խորհուրդները երիտասարդական գուսանական խմբեր են, որոնց Սիրո Արարքան կամ տվյալ բուհի ռեկտորն է կամ հանրապետության նախագահն է լինում։ Հիմա այդ մարդիկ ասում են, իսկ իրանց ով էր խանգարում իշխանությունը չտալ Կարեն Կարապետյանին։ Կարեն Սերժ Սարգսյանը ինքը հայտարարել էր, որ ինքը չի լինելու։ Ընդ որում, եթե դուք ուշադիր նայեք, լոզունգները Սերժ Սարգսյանի, բան Նիկոլ Փաշին շատ, ասում են, լայց տարբերակ է, մերժիր Սերժին։ Չի ասենք մի հատ տենց վատ բար չկար, ասենք տենց ու դա տենց հավաքեց մարդկանց եւ սահմանությունը փոխել, դա այդ ամեն ինչը պլանավորված է եղել, չհաշված, որ կներեք, տեսեք հիմա հանրապետականը այսօր շատերը տենց այդ ուսխորտից աճածները ասենք գլուխ են գովում, որ իրանք են եղել առաջին ընդդիմությունը, ես հլասում եմ, դուք ընդդիմություն չեք եղել, 2018-ի հոկտեմբերի 3-ին, երբ որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական էր տալիս, դուք պարլամենտում մեծամասնություն էիք, դաշնակցությունը դուս էր եկել, բարգավաճը դուս էր եկել, Նիկոլ Փաշինյանը հեռացրել էր նախարարների, ինչ է, կոալիցիայից դուրս էին եկել։ Իրանց ով էր խանգարում,
այդ ժամանակ առաջադրել վարչապետ։ Իրանք մեծամասնություն էին, չէ՞, պարլամենտում։ Նիկոլ Փաշինյանը 9 հոգի մարդներ եւ մի քանի, որ ասում ատամնատեխնիկներ, որոնք թռել էին ինքոմի վրա։ Ասենք բանը ինչ էր անունը։ Եվ այն ժողովրդի ճնշումը դուք չեք տալիս։ Չէ, դե հիմա ինչ են ոտի տակ ընկնում։ Հիմա ժողովուրդը, այդ ժողովուրդը չկա, ԿՊԱ-ականները չկան, այն ժողովուրդ Նիկոլ Փաշինյանը էլեկտորատ չունի։ Այն ժամանակ իրանք իշխանություն էին։ Նախ ով էր ասում իրանք տալը իշխանություն։ Նախ ով էր ասում առաջադրվելը, Սերժ Սարգսյան ինչներ, ինչի պիտի առաջադրվեր։ Եթե ինքը կներ։ Երբ նախագահ բացատրել է այդ առնչը, չէ՞, ինքը բանակցող, չէ, ինքը նախագահ ասել է, խնդիրը ասել էր նրան, ես ուզում էի լուծեի նոր։ Ինչ խնդիր, ինչ լուծեր, ինչ նոր։ Արցախյան խնդիրը, ասել է այնպեսի ծանր վիճակում էր, որ ես չէի կարող թողնել։ Կներեք, կներեք, կներեք։ Սերժ Սարգսյանը, ախր գիտեք ինչ, իմ ավելի ճիշտ ես իրանց համար պրոբլեմ եմ, որ ես ամեն ինչ գիտեմ հատած ճշտությամբ։ Ասենքն ինքը ինչի էր հայտարարել, որ 14-ին չգիտեր, որ Արցախի խնդիր կա։ 16-ին ինքը միջև այդ ինչի էր հայտարարում, ինչի էր փոխում սահմանդրությունը նախ։ Գիտեք ինչ, Սերժ Սարգսյանը եթե աղջիկ չունենար, ասենք տղաներ ունենար, Նիկոլ Փաշինյան իշխանության չէր գա։ Գիտեք ինչի, որովհետև եթե չլներ Միքայել Մինասյանը, ասենք իր հավակնություններով, եթե Միքայել Մինասյանը սեպ չխրեր նախկին իշխանությունների թիմի մեջ, Նիկոլ Փաշինյան իշխանություն չէր գա։ Հասկանում եք, էսա պրոբլեմը։ Մենք այսօր հիմա հանրապետականները կներեք, այսօր ասում են ինչ որ դագաղը դրին, չգիտեմ ինչ, կներեք, բայց դուք եթե դագաղից վախենում եք դատարկ, բա հիմա ինչ է կտենց ոգևորված։ Բայց այդ ժողովրդին, այդ 5000 մարդու տների դեմը, որ դագաղ դրեցին, այդ մարդկանց այն որ ասում է, բան չի, կամ հիմա այն ժամանակ իշխանություն էիք, ԱԱԾ-ն ձերն էր, ոստիկանությունը ձերն էր, պաշտպանության նախարարը ձերն էր, դուք պարլամենտում մեծամասնություն եք, այն ժամանակ դագաղից վախեցաք, հիմա Ազրայիլ եք կտրել, ինչի՞ց է կտենց ոգևորված ու մտածում եք դուք պիտի ընդդիմության, այսպես ասած, առաջի շարքերում եք, չէ, իրանք առաջի շարքերում պիտի չլնեն։ Այդ որ ասում, ես որ ասում եմ ընդդիմությունը միանալ, միանալ չի նշանակում Սերժ Սարգսյանն ու Նիկոլ Փաշինյան բանը, Ռոբերտ Քոչյանը պիտի իրար կողք կանգնի, չէ, դա պարակտում է ընդդիմությունը։ Սերժ Սարգսյանը պիտի հետ գնա, Նիկոլից մի քայլ առաջ էլ ինքը ընդամենը։ Հիմա կան մարդիկ, ովքեր ասում են, որ Ռոբերտ Քոչյանը պետք է մի կողմ քաշվի։ Ռոբերտ Քոչյանը, գիտեք ինչ, Ռոբերտ Քոչյանը, ինչպես ասեմ, ամբողջ քաղաքական դաշտում այսօր համենայն դեպս եւ ընտրությունների արդյունքներն է ցույց տվել, որ ասենք ինքը ամենաշատ ձայն է ստացել։ Գիտեք ինչ աբսուրդ է, որ ասենք հանրապետական կուսակցությունը որ թվից է իշխանությունը, ասենք 2000 բանը 98 թվից, չէ՞, ասենք կոպիտ ասենք։ Այսինքն 98-ից մինչև 2000, հա, 2018-ին, այսինքն 20 տարվա իշխանությունը մասնակցում է 18-ի ընտրություններին, 5%-ը չի հաղթահարում։ Ու իրանց կարգախոսը մտահոգված ենք։ Էդ ի՞նչ եք մտահոգված։ Հետո հիմա էլ Վանեցյանի հետ կազմում են դաշինք, ըստ էության չեն հաղթահարում Շեմը, այդ ուղղակի օրենքի պահանջով մտնում են պարլամենտ։ Այսինքն հիմա խնդիրը հետևյալն է։ Դուք ասենք, սենց նորից եմ ասում, հանրապետականի մենք սենց իմ համար, եթե ընդհանուր կոնտեքստում կլինեն, իրանք թող լինեն, բայց ոչ առաջի շարքերում։ Այսօր խնդիրը հետևյալն է։ Հանրապետականը իր 20-րդ համագումարը պիտի անի։ Իհարկե Աշոտյանը չի լինելու Խրուշչովը, բայց պիտի անեն իրանք, որովհետև Սերժ Սարգսյանը կոպիտ ասած զախողել է, տվել է իշխանությունը, մեկ, սենց ասեք, կուսակցություն երկու անգամ մասնակցել անդրունեն, չի հավաքել 5%-ը, երկու անգամ 18-ն էլ, և հիմա էլ Շեմը չի հաղթարել։ Նորմալ դեպքում կուսակցության նախագահը պիտի հեռանա։ Ինչի՞ է մնում կուսակցության նախագահը, եթե դու, տեսեք, ԱԻՄ-ը, ես ԱԻՄ-ում գիտեք երևի եղել եմ, ասենք ես Հայրիկյանը այդ օրերը չլուսաբանվեցին, որտեղ հոկտեմբերի 26-ին է եղել 99-ի, ասենք Հայրի, դրանից հետո ասենք մամուլում պիտի գրվեր, բայց չնայած էլի գրվել է, ասենքն 28-ի բանում Հայոց աշխարհ թերթում եւ Նայրին, ասենք այդ հոկտեմբերի 28-ի կադրերը կա եւ նաեւ իմ հարցազրույցը կա։ ԱԻՄ-ում Հայրիկյանը ընկել է 5-րդ տեղը։ Այսինքն ես ընկել եմ առաջի տեղը, այսինքն ինքը դուրս է մնացել նախնական քվեարկության ժամանակ, առաջի փուլում ինքը ընկել է 5-րդ տեղ։ Պատճառը ո՞րն է եղել, որտեվ չի հաղթել 5%-ը։ Բան արդյունք, քանի որ դուք եք կուսակցության ղեկավար, հիմա մի խումբ հանրապետականների առնից նորից հարցի, հիմա կասեմ, դուք եք կուսակցության նախագահ, դուք եք ընտրությունները չեք հաղթարել, դուք ինչու՞ չեք հեռանում։ Ես ասեմ, ասենց ասեմ, ուրեմն նախ
Ուրեմն ես իշխանություն չեմ եղել, բացի այդ, ուրեմն ես միշտ իմացել եմ, որ շատ ձայն եմ հավաքել, ուղղակի ապացույցներ չեմ ունեցել. Վերջերս ես ուղղակի անունը չտամ, որտեղ ուղղակի պայմանավորվել ենք, որը չեմ ասի. Ուրեմն ես այդ մասին, ուրեմն 2003 թվականին ես հավաքել եմ 50,000 ձայն, 5%-ը հաղթահարել եմ. Եվ դա կոնկրետ կենտրոնական ընտրականի հանձնաժողովից է այս տվյալները, կոնկրետ մարդուց, կոնկրետ, որը ասենք հասկանալի է, բան չէ։ Մենք ուրիշ բան ասեմ, 2003-ի նախագահ, որից հետո եղել է ազգային ժողովի ընտրություններ նախագահական, մենք հավաքել ենք այնքան ձայն, ինչքան հայոց համազգային շարժումը, ինչքան ԱԻՄ-ը, ինչքան Խոսրով Հարությունյանի կուսակցությունը, այսինքն չունենալով ֆինանսական ռեսուրսներ, մենք վստահված անձ նույնիսկ չենք պահել, բայց մեր ձայները տարել են։ Խնդիրը հետևյալն է, եթե որ ասում եմ, այսօր էլ դուք կարաք ասեք, որ այն ընդդիմադիր, այսպես ասած, տոնայնությամբ, որ մենք ենք խոսում, ես շատ ուրախ կլինեմ, որ կուսակցության մեջ, ասենք, եթե որ ասում եմ, ուրիշ լիդեր լինի, որը կգնա այս, եթե որ ասում եմ, այդ ճանապարհով, որ մենք ենք գնում, բայց ես պրավալ չեմ տվել, իմ ձայները տարել են, քաղաքականապես ես երբեք չեմ պարտվել, իմ կանխատեսումները միշտ իրականացել են, չհաշված, որ ես ավելին ասեմ, չգիտեմ, ծանոթ եք թե չէ, Վարուժան Նալբանդյան կար գրող, մահացել է ինքը, սփյուռքը հայր, ստեղ էր գրականության ինստիտուտում էր աշխատում, 2003-ին նախագահական ասելուց հետո ես իրեն ծանոթ չէի, փողոցում սենց ինքը տարօրինակ մի քիչ մարդ էր, սենց հետաքրքիր գոլորիտով, փողոցում տեսավ, սենց բանով ասեց, Արամ, ասեց, գիտես քո սխալը որն էր, ասեցի, որն էր, ասեց, սրանք ասին, որ դու, ասես դու պլանկան այնքան բարձր դրիր, որ սրանք ասին, եսի, որ սենց խոսում ա, բա որ փող ունենա, ասես դեմդ փակելու են, ու փակեցի, հիմա առաջ փակել եմ, տեսեք, հիմա առաջ լրատվականները փակ ա, այսօր դուք ասենք, տեսեք, դուք էլ ինչ 4 տարի չեք կանչել, չգիտեմ պատճառը որն ա, բայց համենապես չեք կանչել, ինձ մենակ հայրին ա կանչել, TV5-ը ասենք ենթադրենք, բայց մենք ձեր ասուլիստները լուսաբանում ենք, այսինքն մի ասեք չեք կանչել, համենապես չեք կանչել, գիտեք ինչ ավելի լավ ա, այն որ ասում եմ, մոտիկից ձեր մոտ ասեմ այն, ինչ որ ուրիշ տեղ պիտի ասեմ, ունակ այսօր բաներ կասեմ կամ ասել եմ, որ երևի որ ուրիշ տեղ դեռ չեմ ասել, հիմա փակածը, ասենքն իմ համար տեսեք, սենց ասեմ, որ պահից ա փակվել, երբ որ ասենք ինձ թերթ կետեմից զանգում են, ասում 2018-ի վերջերն էր, չէ, ավել չի սենց ասեմ, 19-ից ես TV5-ում ուղի եթեր եմ, ինձ լրագրողը ուղի եթերում հարցնում ասում, պարոն Հարությունյան, ինչ կարծիքի եք Լուսավոր Հայաստանի մասին։ Ես ասում եմ, Լուսավոր Հայաստանը Միքայել Մինասյանի պրոյեկտն է, իսկ Միքայել Մինասյանի լրատվամիջոցները Նիկոլ Փաշինյան հեղափոխության ժամանակ լուսաբանում են բացառությամբ զուգարանում, դրանից հետո փակվում է, հետո ինձ զանգում են թերթ կետեմից, պարոն Հարությունյան, ասենք, ինչ կարծիք կբան անեք, կմեկնաբանեք Միքայել Մինասյանի հարցազրույցը, ես ասում եմ, բայց Միքայել Մինասյանն ով է, հարցազրույցը պիտի մեկնաբանեմ, ես ասում եմ, ինքը իմ երբևէ մեկնաբանել է, կամ իր կայքերում, ասենք, ես դատարանի իմ ելույթը Քոչյան են դատի ժամանակ, դատարանի առջև, ասենք, 120,000 դիտում է եղել, հիմա նաև, ասենք, 5-6,000 է մնացել, այսինքն իմ առաջ փակ ա եղել, Արմյուզը փակ ա եղել, TV5-ը, եթե Քոչյանին թվում ա TV5-ը, իրանով սխալվում ա, TV5-ը վաղուց Քոչյանին է չի, TV5-ը հիմա այսօր կատարում է շատ հակառուսական քաղաքականությունն է, կամ նույն հիմա նայում եք, մարդ են գտնում խոսացնում, ասենք էքսպերտի, բայց երկրորդ կարծիքը չկա, ասենք այդ էքսպերտն ասում է այդ փաստաթուղթն Ալիև այդ բանի Սոչիի, ասում է վատն է, հա, ինչ որ վատ բաներ են ասում, եւ այլն, ասենք իրանք այդ մասը լուսաբանում են, բայց լավն էլ չի, չէ՞, չէ, խնդիրը հետեւյալն է, այն վիճակում, ասենց ասեմ, Ռուսաստանին մենք այն վիճակում ենք դրել, որ ինքը օպտիմիզացիայի խնդիրը լուծում, մաթեմատիկայում կա գոյության միակության թեորեմ, այսինքն երբ որ տվյալ սկզբնակում պայմանները տված է, այդ լուծումը գոյությունի եւ միակն է, հիմա ինքը երբ որ իշխանությունը հակառուսական է, հակահայկական է, Ալիևը բնականաբար նույնպիսին է, համենապես գոնե հակահայկականը, հիմա Ռուսաստանը լուծում պիտի գտնի այդ ամբողջ հայտարարության մեջ, մի նախադասությունն է, որ մեզ օգտակար է, Ալիևին վնաս է, դա որն է, որ ասենք ասում է այդ պահանջվածությունը խաղապահների, որտեղ եթե քանի դեռ խաղապահները, այսպես ասած,
ընտեղ են եւ նույնիսկ պահանջված են այդ հայտարարությունով, այդ նշանակում է Արցախի հարցը լուծված չի, իսկ Արցախի հարցի չլուծումը դա լուծումն է, որտեւ 30 տարի այդ չլուծումն է եղել, լուծումը դա մեր լուծումն է, ոնց որ Կիպրոսի հարցի լուծումը դա չլուծումն է, հասկանում եք? Թուրքերի համար։ Իհարկե։ Դրա համար մենք այսօր, որ այս իմաստով, որ դուք ասում եք լրատվականները, լրատվականները փակ է, այսօր ասենք, սենց ասեմ, իսկ սենց ասեմ, ես ավելի մոտ ես, որ ասեմ փաստերով ասեմ, ինձ էլի անունը չտամ, ասենք նույն է իմ, մեր դուք էլ եք ճանաչում, ասենք ինքը ինձ հետաքրիր բան պատմեց 18-ի մայիսի 29-ին, ես օրերով եմ ասում, ասեց, որ ուրեմն հեղափոխության են թունդ ժամանակ, Հովիկ Հովանես Ազոյանը գնում է ուզում է հանդիպի Նիկոլ Փաշինյանի հետ, Նիկոլ Փաշին, այնտեղ չեն թողնում մոտենա, հետո ինքը դեզ արդեն հանձնարարություն է կատարում, տենց հեռվից ասում է Միքայել Մինասյանն, ասում է, որ եթե հիմա ունը մի հատ էլ ես տվե, լրիվ լրատվականները կփակեմ։ Դե հիմա հարց եմ տալիս, հիմա եթե այսինքն լրատվականները պատկերացնում եք Նիկոլ Փաշինյանը, որ քայլում էր այն գյուղերով, ոչ մի լրատվականը դեմից էին չէ գալի, եթե պատկերացնեք լրատվական չլներ, ասենք ինչ էր անելու, իր համար քայլել էր, իր ուղի եթերը դա այդ մենք գիտենք, որ ֆեյքերով էր շատ այդ թվերեր ցույց տրվում, ես նույնիսկ բռնացել եմ Արադ Միրզոյանին, այն ամենաթունդ միտինգի ժամանակ Հանրապետության հրապարակում, Արադ Միրզոյանը եկել են վերնիսաժի են կանգառը, որ կա բանի, այնտեղ ասենք կոմպյուտերով ինչ-որ ասենք այդ բաներ անում, ինձ որ տեսավ շփոթվեց, հասկանում եք, ասենք այդ ամբողջ մենք հիմա հասկանում ենք, չէ՞, չի վիետնամցիները ոնց մտան, այդ վիետնամցիները թե մարդիկ կան, ասենք այդ թվերը, կեղծ թվերը ամենից մասը, հասկանում եք, ասենք մենք հասկանում ենք, մենք գիտենք ով է այդ այսպես ասած տեխնոլոգիաների ֆեյքերի պապան, մենք սկսեցինք պատերազմել, բայց եկաք հասանք, դա պատերազմն է, դա է պատերազմի հիմքը։ Տեսեք, օրինակ երբ որ ես իմ գործունեության մասին եմ մտածում, մեկ-մեկ ասում 7 երկիտեմ, 7-ն էլ արչի մասին, ու այս դեպքում արչը Նիկոլ Փաշինյանն է, հիմա ձեր դեպքում արչը Հանրապետական կուսակցությունն է, Միքայել Մինասյանն է, ինչու, անկեղծ եթե բացատրենք, հա, ինչու եք դուք բոլոր խնդիրները իրենց մոտ տեսնում, աղբյուրը իրենց մոտ տեսնում։ Գիտեք ինչ, որ ասենք, օրինակ, ես ուսակի վերջերս ազգականներից մեկի, որ բան ենք անում, օպերացիա է պիտի, ասենք բժիշկը հարցնում էր, ասենք երեխա ժամանակ ինչ-որ բանով հիվանդին էր հարցնում, հիվանդացել ես, ասենք ինչ-որ դեղերի նկատմամբ ինչ-որ բան ունես, հիմա Նիկոլ Փաշինյան, այսպես ասած, արարածը, որպիսի մենք, որ ասում եմ, դիագնոզը տանք, որպիսի վիրահատություն անենք կամ թերապևտիկ բուժում նշանակենք, մենք պիտի իմանանք, ասենք իրա ծախության մանկական հիվանդի, պիտի իմանանք ոնց է չոչարել, ով է խադուն օգտվել, ում գրկից է եկել, ես հենց ասեմ, այդ որ ասում են, դուք ուզում եք ասել Նիկոլ Փաշինյանը փոքր ժամանակ միշիզմով է տարապել, ինչ որ հիվանդություն, բայց միշիկ Միքայել Մինասյանը ինքն է, չէ, խոստովանել, որ կրծքով է կերակրել Նիկոլ Փաշինյանին, այդպես չի, ինքն է խոստովանել, հիմա ուզում եմ ասեմ, ասում են Նիկոլ Փաշինյանը շանտաժ է արել, եւ ես, դե հիմա շանտաժ հիմա չի անում, շանտաժ, գիտեք ինչ, շանտաժ, եթե շանտաժ ամեն շանտաժանուղին փող տան, բայց այդ փողերը իրաց չի, մոտ չի, չէր մնա, չէ, բայց ինքը, ես սենց ասեմ, ինքը փող տվելա, որ իր մասին չխոսա, բայց համոզված եմ մի քիչ էլ ավելա տվե, օրինակ, որ Քոչարյանի մասին խոսա, չէ, որտեվ Քոչարյանի, տեսեք, Քոչարյանի դեմ, ասենք, հակակարուրջություն ոչ միայն Լևոնական մամուլն է արել, այլ նաև, ասենք, նույն այդ Քոչարյանից հետո եղած իշխանության մամուլը, նույն Միքայել Մինասյանի մամուլն է, հարցը ուրիշ հարց, մարդիկ հիմա լսեն ձեզ, ասեն, տեսեք, խնդրում խոսում են խնդրի մասին, որի մասին Քոչարյանը չի խոսում, Քոչարյանը Սերժ Սարգսյանը այդ խնդիր չունեմ, իրենց քաղաքական թիմերը ինչ որ համագործակցում են, այդ դեպքում չի խոսում նրա մասին, մի րոպե, Քոչարյանը չկա իրականում, չէ, մի րոպե, չէ, գիտեք ինչ, Քոչարյանը հիմա ասենց ասեմ, կան դեպքեր, որ ասենք իմ համար տվյալ դեպքում Քոչարյանի կարծիքը կարևոր չի, ես իմ տեսածն եմ ասում, ասենք հիմա կոնկրետ ասենք մի բան պարզա, չէ, ասենք 2008-ից հետո, օրինակ ես համոզված եմ, որ մարտի 1-ը Քոչարյանը գնում էր վարչապետության, ես նույնիսկ մարդիկ գիտեմ պաշտոններ, որ ինքը ասել է, որ քանի որ գալու են վարչապետ, ասենք ամենայն դեպս այս ծրագիրը կշարունակվի, բայց դրա համար ում էր պետք, որ չգար Քոչարյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Սերժ Սարգսյանը, հասկանում եք, հետո Քոչարյանը ինքը բանի ժամանակ դեմ ա եղել, չէ, սահմանդրությանը, դեմ ա եղել հայ-թուրքական
արձանագրություն, սահմանական փոփոխություններին, հայ թուրքական արձանագրություններին։ Քոչյանի ժամանակ, Քոչյանը նաև բանավեճ ա եղել Տիգրան Սարգսյան Քոչարյան, եթե հիշում եք տնտեսական քաղաքականության հետ կապված։ Այսինքն Քոչյանը այնպես չի, Քոչյանի Սերժ Սարգսյանի մեջ, օրինակ նույն Քոչ, ասենց հարց տանք, Քոչ Սերժ Սարգսյանը, որ հայտարարում որոշեցին, որ վարչապետ առաջադրվել, ասենք ինքը քննարկել է Քոչյանի հետ։ Ինքն ասում է, չի ուզում բանակցողը փոխվեր, չէ՞։ Կարող չէ, Քոչյանը, Սերժ Սարգսյանը պրոբլեմ ուներ պարլամենտում Քոչյանին դարձնելու վարչապետ։ Ինչ խնդիր կար, մեծամասնությունը իրանցներ, բարգավաճը համոզված եմ կքվիարկեր, ինչ պրոբլեմ ուներ Քոչարյանի բանը, որ անցկացներ վարչապետ, վատ վարչապետ կլներ Քոչարյանը։ Սերժ Սարգսյանի 2009 թվականին տնտեսական անկում եղել է 14.5%, Քոչյանի ժամանակ տնտեսական երկրից աճը եղել։ Այսինքն այնպես չի, որ ասենք իրար հետ լավ են, դա այդ կարող մանկության հետ լավ են, կարող խնդիրներ իրար հետ ուրիշ հարցերում լավ են, բայց քաղաքականապես իրանք իրար նույն տեսակը չեն։ Հասկանալ եմ, շնորհակալ եմ պարոն Հարությունյան, վստահեցնում եմ, սա վերջին հանդիպումը չի լինի։ Ես էլ հուսով եմ։ Մեր դռները բաց կլինեն։ Ես հիշեցնեմ, որ զրուցում ազգային համազանություն կուսակցության ղեկավար Արամ Հարությունյանը, տեսություն կանեմ։